ուրեմն ասպարա հիմնադրվել է 28 թթվին։ Եկել են Կարդիգամ գյուղից, Ախելքելայի շրջանի Կարդիգամ գյուղից։ Քանի ընտանիք, իրանց ընտանիքները վերցել, գնացել են դեր, գյուղ են հիմնադրել, այնտեղ Կարդիգամ դժվար է եղել ապրիլի տարիներին, եղել դե հարմար է եղել, հիմնադրվել են։ Հիմա ինչ վերաբերվում է, թե ինչը դարդգեց գյուղը, մի քանի գործոն եղավ գյուղը դարդգող։ Առաջինը, երբ որ Փոգայի պլատինան սարքեցին, այն լճի մոտիկ տները պետությունը գնեց։ Այդ տանտերը էլ ասպարայմիտուն չշինեցին, տեղափոխվան ուրիշ տեղ։ Երկրորդ պատճառը, Կալիննոյի շրջանում գյուղ այդ թուրքերը գնացին, գյուղը դադարկվավ, դադարկ գյուղ կար, դադարկ տներ կային, այնտեղ գնացին։ Մի 10-15% երևի այնտեղ գնացին։ Իսկ ընդհանրապես էլ ասպարան դուք ինձ լավ գիտեք, շատ վատ պայմաններ ունի, նմերը սարսափելի է, այդպես էլ ասպարան դադարկվում։ Ասպարայում տուն էլի ունինք, կայցենք էլ, կերթանք էլ, հողամաս ունինք, կերթանք, քաղենքը, խոտաբերենքը։ Մնացածներով որ ծախել են, որպես ասպարա գյուղ էլի գուքան կայցել են, այդ սեփական չունե չունեն, վերջի վերջո այնտեղ գերեզմանոց կա, գերեզմանոցում պարիսպ շարվեց, որ անասունները չմտնին, գուքան էլ, կայցել են էլ, տեսնինք էլ,